սիրելի նորեկ, բարի գալուստ Faberlic Online Business նախագիծ։ Այս վիդեոյի ընթացքում ես ուզում եմ օգնել ձեզ, որ դուք հասկանաք, ինչից պետք է սկսել բիզնեսը։ Ընդհանրապես, ամեն մի խելացի եւ ամեն մի առաջադիմող, ամեն մի զարգացող մարդու կյանքում եւ պլաններում կա գործողությունների հստակ համակարգ եւ գործողությունների հստակ պլան։ Ուստի, եթե դուք ուզում եք, որ ձեր բիզնեսում դուք ունենաք հաջողություն, դուք նույնպես պետք է ունենաք աշխատանքային պլան, չէ՞ որ չի կարելի գործել ուղղակի ոնց պատահի։ Գիտեք, ես ձեզ հասկանում եմ, երբ որ ես նորեկ էի, ես ուզում էի մտնել, արագ բոլորին հրավիրել, ես այնքան ոգևորված էի, որ ինձ թվում էր, որ քանի որ սա էսպիսի հրաշալի բիզնես է, բոլորը կուզենան գան Faberlic եւ կուզենան միանան ինձ, բայց պարզվեց, որ դա այդպես չի։ Գրանցվելով բիզնեսում, առաջին բանը, որ ես արեցի, ես արագ զանգեցի իմ բոլոր ծանոթներին, հայտարարեցի, որ ես գրանցվել եմ Faberlic-ում, դուք նույնպես եկեք գրանցվեք Faberlic-ում, ու մարդիկ ասենց, ի՞նչ, Faberlic։ Այո, եւ այդպես էլ եղավ։ Որպեսզի դուք հասկանաք, ինչպես կարողացա ես դառնալ էլիտար տնորեն, ունենալ իմ թիմում 40 տնորեններ, վաստակել ամսական ավելի քան 3 միլիոն դրամ, ուշադիր լսեք իմ փորձը, որովհետև այս վիդեոն ձեր համար կարող է ծառայել շատ կարևոր դաս։ Սա իմ դասն է, սա իմ սխալն է, որի վրա ես սովորել եմ բիզնեսը։ Դե ի՞նչ, ես զանգում եմ մի ծանոթին, մի ընկերուհուն, քրոջը, մյուս քրոջը, բարեկամուհուն ու բոլոր ինձ ասում են, Faberlic-ը ինձ հետաքրքիր չի։ Ու ես մտածում եմ, Տեր Աստված, իսկ ինչու իրենք չեն ուզում գալ իմ հետ, ինչու իրենք չեն ուզում բիզնեսան, չի իրենք չեն ուզում փող աշխատեն։ Բայց մի հարց էր էստեղ առաջանում, իսկ ես, արդյոք ես իրենց կարողանում եմ բացատրեմ, որ իրենք կարող են այդ փողը վաստակել, ես կարողանում եմ ասել, թե ինչպես իրենք այդ փողը պետք է վաստակեն, արդյոք ես ասում եմ, թե իրենք ինչ պիտի անեն։ Ես ոչինչ չեմ ասում, բացի նրանից, որ արի Faberlic ու քո կյանքում ամեն ինչ շատ լավ կլինի։ Ես շատ նեղվեցի, շատ հիասթափվեցի, զանգեցի իմ նաստավնիկին եւ շատ տխուր ձայնով ասացի, որ գայ, ոչ մեկ չի ուզում գա իմ թիմ։ Ես բոլորին ասում, արի Faberlic-ում գրանցեմ, մարդիկ ինձ մերժում են։ Ինքը ասեց, քնար, այդ նորմալ է, արի ես ներկայացնեմ քո բարեկամներին, մի քանի հոգուն արի ես ներկայացնեմ։ Եվ այսպես կոնֆերանս զանգի միջոցով ես իմ նաստավնիկը ներկայացնում եմ իմ ընկերուհուն։ Եվ իմ նաստավնիկը ներկայացնում ամբողջ բիզնեսը, նախ ինքը ներկայացավ, հետո ներկայացրեց բիզնեսը, մոտավորապես 10-15 րոպե ինքը ներկայացրեց ամբողջ բիզնեսի համակարգը։ Անկեղծ ասած, ես այնտեղ շատ ու շատ լսում եի ու ես հասկանում էի։ Երբ որ ես լսում էի, թե ինչպես էր իմ նաստավնիկը ներկայացնում էր բիզնես ծրագիրը, ես այդ րոպեին հասկացա, որ իմ մնացած զանգերը ուղղակի անիմաստ են եղել։ Իրանք պրոստը մի նախադասությամբ էի մարդուն հրավիրում, իսկ իմ նաստավնիկը 20-25 րոպե զրույց էր ունենում ամեն մի պրեզենտացիայի ժամանակ։ Եվ ես նաև հասկացա, որ ինքը շատ լավ պատրաստվել էր այդ պրեզենտացիաներին։ Այսինքն ինքը ուղղակիորեն որևէ բան չէր ասում, իր ամեն մի խոսքը ընտրված էր, ամեն մի նախադասությունը կշռված էր։ Դա եղավ իմ փորձը։ Ես նստեցի եւ սկսեցի գրել իմ բիզնես պրեզենտացիան։ Ուստի, դրանից հետո ես ունեի բիզնես պրեզենտացիա։ Ես զանգարում եմ մարդկանց, ներկայացնում եմ եւ մարդիկ գրանցվում են իմ թիմում, միանում են ինձ որպես գործընկերներ։ Դրանից հետո մենք աշխատում ենք միասին իրենց նորեկների հետ։ Այսպես սկսվեց իմ հաջողակ կարիերան։ Ես սովորեցի, թե ինչպես պետք է հրավիրել բիզնես։ Ուստի, եթե դուք հենց նոր գրանցվել եք մեր թիմում, միացել եք մեր բիզնես նախագծին, խնդրում եմ ձեզ, մի վազեք ու մի ներկայացրեք ձեր բարեկամներին, որ դուք գրանցվել եք Faberlic-ում։ Faberlic-ը իրենց հետաքրքիր չի, որովհետև այն 25 տարեկան ընկերությունն է, եթե իրենց հետաքրքիր լիներ, իրենք առանց ձեզ էլ կգրանցվեին Faberlic-ում։ Ուստի, պետք չի վազել եւ բարեկամներին կանչել, ինչը պետք անել։ Պետք է նաստավնիկին դիմել եւ նաստավնիկի օգնությամբ այն մարդով ձեզ հրավիրել, կամ ձեր թիմի տնորենը, եթե չգիտեք ում դիմեք, հա,
Հնարավոր է ձեր նաստավնիկը ինքն էլ ասկսնակ, ինքն էլ դեր պրեզենտացիա չգիտի, ուրեմն իր նաստավնիկին, այսինքն ձեր նաստավնիկի, նաստավնիկին, ով արդեն պրեզենտացիա է անում ձեր թիմում։ Այդ դեպքում դիմում եք տվյալ մարդուն և ասում եք, որ դուք ուզում եք ձեր բարեկամին հրավիրել, կամ ձեր ընկերուհուն հրավիրել, կամ ձեր քրոջը հրավիրել։ Այո, ձեր քրոջը նույնպես պետք է գրագետ պրեզենտացիա տալ։ Մի մտածեք, որ դե ին քուրն ամ երկու բառով կասեմ կգրանցվի։ Նույնիսկ եթե ձեր քույրը գրանցվի երկու բառով, միևնույն է ինքը եթե բիզնեսը չհասկացավ, անիմաստ է իր գրանցումը ձեր թիմում։ Որպեսզի մարդը գա ձեր թիմ, գործի, պատվեր անի, իր ծանոթներին էլ հրավիրի, պետք է ինքը լսի բիզնես պրեզենտացիան եւ հասկանա, ինչու ինքը պետք է այդ ամենը անի եւ ինչ կստանա դրա հետևանքով։ Ուստի Եվ ձեր քրոջը, եւ ձեր հարևանին, եւ ձեր մայրիկին, եւ ձեր եղբորը, նույնիսկ ամենամոտ ազգականներին պետք է ներկայացնի ձեր նաստավնիկը։ Բացի դրանից, ձեր խոսքը դեռևս հիմնարար չի իրանց համար, հիմք չի, որովհետեւ դուք նոր եք, դուք նոր եք սկսել եւ իրանք մտածելու են, հա, դե դու գնա հաջողության հասի, հետո ես կգամ։ Իսկ երբ որ ձեր սպոնսորը, ձեր նաստավնիկը, որ արդեն ունի փորձ, որ արդեն կարողանում է ներկայացնել, որ արդեն հնարավոր է եկամուտը ստանում, որը հնարավոր է նույնիսկ արդեն շատ հարուստ է այս բիզնեսի շնորհիվ, այդ նաստավնիկի խոսքը լսելու են։ Այսինքն, ինքը ներկայացնելու է, ասելու է, դուք լսելու եք, կստացվի այսպես, որ ձեր նաստավնիկը կօգնի ձեզ հրավիրել ձեր բարեկամներին։ Դուք այդ ընթացքում կսովորեք, կձայնագրեք այդ խոսակցությունը, կնստեք ու թղթի վրա կգրեք ձեր սեփական բիզնես պրեզենտացիան։ Երբ ձեր բիզնես պրեզենտացիան պատրաստ կլինի, նորից զանգեք ձեր նաստավնիկին և քննարկեք իր հետ ձեր բիզնես պրեզենտացիան, որպեսզի ձեր մոտ ստացվի ներկայացնել այլ մարդկանց։ Սովորաբար մենք դա այսպես ենք անում. Իմ սկսնակ պարտները ինձ ուղարկում է իր ձայնայինը, կամ զանգում է, կարդում է իր տեքստը, մենք իրար հետ քննարկում ենք, այս նախադասությունը հանենք, սա թողենք եւ այլն։ Ես ասեմ ձեզ, որ սովորաբար մեր բիզնեսի պրեզենտացիան սովորաբար լինում է մի 5-6 էջ տետրի։ Պատկերացրեք, որ դա շատ կարևոր է, թե դու առաջին այդ հանդիպումը քո բիզնեսի հետ ինչպես անցնում։ Այդ մարդը առաջին անգամ հանդիպում է քո բիզնեսին։ Ու ճիշտ չի, որ ինքը պրոստը լսում է, արի գրանցվի Faber-Lic-ում, դա բիզնեսի պրեզենտացիա չի, ինքը չի գրանցվի, դուք կկործնեք ձեր նորեկներին, ձեր բարեկամներին դուք կկործնեք, որպեսզի չկործնեք, ուղակի հետևեք իմ խորհրդին։ Այսինքն, սկզբի հրավերքները անում եք նաստավնիկի հետ, նաստավնիկի ներկայացումը դուք լսում եք, սովորում եք, հետո գրում եք ձեր սեփական բիզնես պրեզենտացիան, դա նույնպես քննարկում եք նաստավնիկի հետ, եթե նաստավնիկը համաձայնություն է տալիս, արդեն այդ տեքստով զանգում եք ձեր մյուս բարեկամ ծանոթներին։ Սա ամենալավ իդեալական տարբերակն է ծանոթներին հրավիրելու, եթե դուք նոր եք։ Հիմա, եթե դուք նոր եք, ապա դուք նաև պետք է սկսեք ծանոթանալ այլ մարդկանցին։ Կլինի փողոցում, կլինի տրանսպորտում, կլինի դպրոցում, երեխաների ծնողական ժողովի, կլինի հարսանիքներին, աշխատեք մի շատ հեռուստահամարներ ունենաք, աշխատեք ծանոթությունների մասնագետ դառնալ, աշխատեք շատ ծանոթանալ։ Ուստի սոցցանցերում ծանոթանալը շատ էֆեկտիվ է ու շատ հետաքրքիր է։ Դրա համար պետք է ծանոթանալ նախ ձեր ընկերների հետ, որոնք սոցցանցերում են, որոնք ակտիվ են, պոստեր են անում, լայքեր են անում, դու կարող ես տեսնել, ովքեր են լայքել, օրինակ ձեր ընկերներին։ Եթե ձեր ընկերոջ պոստը լայքել է իր ընկերը, դու կարող ես բացել տեսնել լայքը եւ տվյալ մարդու հետ ընկերանալ սոցցանցի միջոցով։ Շոփվել, ծանոթանալ, ներկայանալ, օրինակ ես Քնարիկն եմ, ես քեզ տեսա իմ ընկերուհու Արմինեի էջում, դուք իր ընկերուհին եք, շատ ուրախ եմ ծանոթանալ, ես Քնարիկն եմ, ես 4 երեխաների մայրիկ եմ։ Շատ լավ Քնարիկ ջան, ես նույնպես ուրախ եմ, եկեք ընկերություն անենք, վերջ։ Այս օրը ես ոչինչ չեմ առաջարկի, որովհետև սիրուն չի, մարդուն ճանաչել ես ու հիմա օր քեզ առաջարկի, այդպես չլինի։ Նախ ծանոթանանք, շփվենք, հա, լայքեր, կոմենտներ, մի երկու բառ շփվեցինք։ Հաջորդ օրը կարելի է նոր միայն դիմել առաջարկով, որ եւ այնպես էլ չէ, որ գիտես, ես Faber-Lic-ում եմ, դու էլ արի Faber-Lic, այդպես չէ։ Լավ կլինի գրագետ ավելի հանգիստ, ավելի ոնց ասեմ, ավելի ընկերական տոնով եւ ավելի ոչ սենց պաշտոնական, ուղղակի մարդուն տակ մի հատ պրիմիտիվ բարձ հարց։ Լսիր,
ես ինձ հարցում եմ քեզ, քեզ կհետաքրքրի հավելյալ եկամուտ ունենալու հնարավորություն ունենալ։ Դու կցանկանայիր ունենալ եկամուտ, դու կցանկանայիր ունենալ հավելյալ եկամուտ։ Եթե կասի այո, կարող ես այդ ժամանակ արդեն ներկայացնել քո բիզնես պրեզենտացիան, իհարկե զանգով։ Կարող ես այդ դեպքում առաջարկել, դե շատ լավ, դեսի քեզ հարմար կլինի ժամը 3-ին զանգով խոսենք։ Այո, եթե ձեր բիզնես պրեզենտացիան պատրաստ է, դուք կարդում եք տետրից։ Առաջինը կարդացեք, մի 10 անգամ կկարդաք, հետո անգիր կանեք, հանգիստ եղեք։ Եթե ասում է այո, դուք ժամը 3-ին պայմանավորված ժամին հենց մեսենջերով է զանգում եք, կարող եք առաջարկել տեսազանգ, ես սովորաբար առաջարկում եմ տեսազանգով շփվել։ Զանգեցիք, տետրից կարդացիք, տվյալ մարդը չգիտի դուք տետրից եք կարդում, թե անգիր գիտեք, դա իրական չի, կարևորը որ ձեր բիզնես պրեզենտացիան լինի ամբողջական։ Սովորաբար բիզնես պրեզենտացիան պետք է պատասխանի մի քանի կարևոր հարցերի։ Ինչ բիզնես է սա, իսկ որտեղ է փողը առաջանում, այդ ինչ վաճառքների սխեմայի, ո՞նց է արտադրող արտադրում, հասնում դա սպառողին, ով է միջնորդը, ո՞նց է այդ միջնորդը վարձատրվում եւ այլն։ Լավ, հիմա ես չխորանամ բիզնես պրեզենտացիայի մեջ, ինձ թվում է իմ բիզնես պրեզենտացիաները դուք շատ լսել եք, եթե չեք լսել, ասեք ես ձեզ կտամ իմ բիզնես պրեզենտացիաներից, որոնք ես ինքս եմ անցկացնում, հա։ Այսինքն պայմանավորված ժամին զանգեցիք, տետրից կարդացիք ձեր բիզնես պրեզենտացիան, ներկայացրեցիք ձեր բիզնես պրեզենտացիան, եթե դու գրագետ եք ներկայացնում, ամենայն հավանականությամբ դու կունենաք նոր գործընկեր։ Իսկ եթե ձեր բիզնես պրեզենտացիան դեռ պատրաստ չի, հա, դուք ծանոթացաք, բայց դուք նոր եք, դուք ունեք արդեն ընկերներ Facebook-ում, բայց դուք նոր եք, չեք կարող առաջարկել, դուք սկսում եք շփվել, որպեսզի այդ մարդը չասի, էլ ես ինչ չեղավ այս մարդուն, քնեցել եմ, հիմա ինձ բիզնես առաջարկում, այդպես էլ չի կարելի։ Ասենք ունեք, ենթադրենք, ձեր Facebook-ում 150 ընկեր, 150-200 ընկեր, դուք բոլորդ ունեք Facebook-ում, չէ՞։ Հենց Facebook-ը, Instagram-ը, պատպիսչիքները եւ այլն, հենց դրա համար են, շփվելու համար են, սոցցանցերը շփվելու, ծանոթանալու համար են, դա նորմալ է։ Բայց վերցնելու միանգամից մարդուն գրել դիրես, բարև, ես քեզ առաջարկում եմ ես ինչ բան, այդպես պետք չի։ Այստեղ նույնպես պետք է ունենալ ստրատեգիա, միտք, հա, այս ամենի մեջ դնել խելք, դնել իմացություն, դնել տեխնիկա, դնել տեխնիկա առաջարկել ավելի, այսպես ասեմ, գրագետ ու հետաքրքիր տարբերակով։ Հիմա որն է դա։ Դուք ունեք 150 ընկեր, որոնց հետ դուք չեք շփվում, սովորաբար դուք չեք շփվում, դուք միայն լայքում եք կամ ինչ-որ post եք դնում, նայում եք, թե ձեզ ով լայքեց։ Սովորաբար եթե դուք բիզնես չեք անում, ձեր շփումները սոցցանցերում հնարավոր է այդքանով էլ վերջանում են, բայց հնարավոր է դուք շփվող մարդ եք։ Հետևաբար, եթե դուք շփվող մարդ եք, ու դուք երեք շփվել եք ձեր ընկերներից 10 հոգու հետ կամ ձեր բարեկամներից սոցցանցերում 10 հոգու հետ, եւ այսօր դուք մտել եք բիզնես, դուք կարող եք այդ մարդկանց գրել առաջարկ։ Ինչպես, ինչպիսին պետք է լինել առաջարկը։ Լսի, ես հետաքրքիր բիզնես եմ սկսել։ Դու վообще հետաքրքրվում ես այդպես բիզնես նախագծերով, բան։ Վսյո։ Սպասեք պատասխանի։ Այո, հետաքրքիր է։ Շատ լավ, դուք նոր եկեք, դուք չեք առաջարկում, դուք ասում եք, լավ, սպասի, հեսա ես մի հատ գրուպա կսարքեմ իմ դիրեկտորի հետ, կամ ես հեսա գրուպա կսարքեմ իմ գործընկերուհու հետ, ինքը ավելի պրոֆեսիոնալ է, հեսա ինքը կբացատրի։ Դուք արագ սարքում եք գրուպա, մեսենջերում մատիտի նշանի վրա սխմեցիք, դա կլինի, դա կարող եք անել եւ WhatsApp-ում, եւ Viber-ում, եւ Instagram-ում գրուպա սարքելը վարկյանի հարց է։ Մատիտիկի նշանի վրա սեփեցիք, սխմեցիք սազդած գրուպը, ավելացրեցիք ձեր նաստավնիկին եւ ձեր ընկերուհուն։ 3 հոգի եք, ավել չանեք։ Պետք չի միանգամից նաստավնիկի հետ ծանոթացնել 5 հոգու կամ 4 հոգու։ Ընդամենը 1 հոգու, միշտ 1 հոգի դուք, նաստավնիկը ու ձեր ընկերուհին։ Օրինակ Ռուսաստանում անկերուհին, Ամերիկայում կարող է իրան հարմար չի կոնֆերանս զանգով, հեռախոսով, իրան հարմար է մեսենջերով զանգել։ Այդ դեպքում ուրեմն դուք գրուպան սարքեցիք, գրուպայում մտա գրեցիք, ենթադրենք ձեր նաստավնիկի անունը Աննա է կամ Քնարիկա, Քնարիկ ջան, ես ընկերուհուս Աննային պատմեցի մեր բիզնեսի մասին, իան հետաքրքիր է, որ խնդրեմ կներկայացնես։ Անջան, Քնարը շատ լավ մարդ է, ես այդ աշխատում եմ, ինքը պրոֆեսիոնալ է, ինքը լավ փող աշխատում, ինքը քեզ հեսա կներկայացնի։ Քնարը մտնում է, նայում է գրուպան նամակագրություն եւ առաջարկում, աղջիկներ ջան, եկեք այսօր ժամը 5-ին զանգվենք, խոսանք։ Всё, գրուպայով զանգվեցինք, դուք քանի որ նոր եք, դուք լսում եք
դուք չեք ներկայացնում, դուք գրում եք ձեր պրեզենտացիան, իսկ ես ձեր ծանոթին ներկայացնում եմ, ստացվում է ես աշխատեցի ձեր համար, եւ դա նորմալ է, նաստավնիկը սկզբում ցույց է տալիս ինչպես պետք է զանգել, որպեսզի դուք սովորեք զանգել։ Այսպես ամեն մի ծանոթի հետ 5 հոգի, 10 հոգի այնքան, միչև ձեր բիզնես պրեզենտացիան պատրաստա։ Երբ որ ձեր բիզնես պրեզենտացիան պատրաստա, դուք այդ ամենը արդեն տետրից կարդալով կարող եք անել։ Այսքան ընկերներ, իհարկե ես թեման շատ լայն թեմա ես կարող եմ երկար-երկար խոսալ ես մասին, բայց ընդհանուրում, եթե դուք նորեկ եք ու սկսել եք, ուրեմն ես ձևն է, ես ճանապարհն է։ Մի բան մոռացա, այո, եթե դուք, օրինակ եմ ասում, ունեք 150 ընկեր, բայց իրանց հետ չեք շփվում, դուք իրանց մենակ լայքել եք վերջի 1 տարվա ընթացքում կամ վերջի 1 ամսվա ընթացքում, պետք չի մտնել ու ասել, լսի, գիտես, ես բիզնես եմ սկսել, այդպես պետք չի։ Պետք է մտնել, գրել, բարև, ոնց ես, ինչ կա, չկա։ Շփվել, տեսել եք ձեր ընկերոջ պոստը, դա լավ առիթ է։ Օ, տեսնում դուք եղարթ եք գնացել, ինչ լավ, ինչ լավ եղանակա ձեր մոտ, ոնց է եղանակը, ոնց է երեխեք, ոնց անտա։ Ну, սկսեք շփվել, որովհետև չի կարելի, չեք շփվում, եկե հոբ բիզնես։ Դուք էլի կմերժվեք, դա սիրուն չի նայվի։ Այդ մարդը ասի, չի շփվում հետ, միշտ բիզնես։ То есть, պետք է այդ մասը շատ նուրբ անել, որպեսզի մարդուն չնեղացնեք։ Հիմա սկսեք շփվել, տեսակ իրա պոստը, ինքը պոստ արել է, տարել է երեխեքի ինչ-որ տեղ, գրեք, լայքեք, կոմենթեք, իրան անձնական գրեք, տեսա երեխեքի հետ ինչ սիրուն տեղ է գնացեք, ոնց եք, ոնց են մեծացել բալիկներ եւ այլն, տես դուք շփվեք այդ մարդու հետ, հա, որ ինքը հասկանա, որ ինքը ձեզ հետաքրքիր է։ Օքեյ, առաջի օրը շփվեք, առաջի օրը ոչինչ մի առաջարկեք։ Երկրորդ օրը մտեք եւ գրեք, լսի, ես էսպիսի բան մտածեցի, դու կարող ես հետաքրքրվում ես փողաշխատելու հնարավորությամբ, որտեվ ես մի հատ այնց հետաքրքիր բիզնես նախագծում եմ։ Հա, ի՞նչ նախագիծ է։ Շատ լավ, հարմար է ժամը 5-ին զանգվենք։ Հարմար է։ Չէ, հարմար չի, 8-ին հարմար է։ Всё, պայմանավորեցիք ձեր տետրում, գրեցիք ժամը, պայմանավորեցիք, զանգեցիք։ Եթե ձեր բիզնես պրեզենտացիան պատրաստ է, պատրաստ չի, բիզնես պրեզենտացիա չունեք, գրուպան աստավնիկի հետ եւ իրան տեղեկացնում եք, որ լսի, գիտես, ես միած շատ խելացի աղջիկ իր հետ եմ աշխատում, ինքը իմ գործընկերն է, ինքը քեզ կներկայացնի, իր անունը քնարիկա, գրուպա սարքեցի, քնարիկին ավելացրեցիք, վсё, քնար, խնդրում եմ ներկայացրու, իմ բարեկամուհին է, բիզնեսով հետաքրքրված է, շատ լավ աղջիկներ, եկեք զանգվենք եւ արդեն վсё, քնարիկը դալչը արդեն տանում է զանգի։ Այսպես ամեն մի առաջարկի դեպքում, սիրելի ընկերներ, ուզում եք մեծ բիզնես, գործեք խելացի։ Ձեզ խելացի ճանապարհը այսօր ես ցույց տվեցի։ Ովքեր կլսեն, կունենան հաջողություն, ովքեր չեն լսին, ինչ արած, փորձեք ձեր սեփական սխալների վրա սովորել, բայց կարելի է սովորել նաև իմ սխալների վրա, որովհետև այդ սխալները ես արդեն վաղուց արել եմ։ Ձեզ մաղթում հաջողակ ռեկրուտինգ։